Արցախում գիշերը եւ առավոտյան 9-ի դրությամբ շփման գծում եղել է հարաբերականորեն կայուն։ Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ լարվածությունն ընդհանուր առմամբ պահպանվում է։ Որոշ ուղություններում ադրբեջանական ստորաբաժանումները խախտել են հրադադարը, կիրառելով հրաձգային զինատեսակներ։ Հայկական կողմը կորուստ չունի։ Նախորդ օրերին վիրավորված ինձարայողներից մի քանիսը դուրս են գրվել բժշկական հաստատություններից։ Երեք վիրավորի վիճակը շարունակում է մնալ ծանր, եւս մեկինը ծայրահեղ ծանր։